Շնորհակալ ենք քո անսահման սիրո համար, Հայր, շնորհակալ ենք քո սուրբ հոգու համար, որ մեր հոգիների մեջ վկայումա եւ աղաղակում է Աբա Հայր, Պապ ջան, վկայությունը տալիս մեր ներսում, որ մենք քո որդիներն ենք, քո ժառանգորդներն ենք, Քրիստոսի ժառանգակիցներն ենք, վկայումա որ մեր մեղքերը ներված են քո որդի Հիսուս Քրիստոսի անունով, որ դու մեկ զոհով կատարյալ արեցիր սրբազներին դեր, Հալելույա դեր, Հալելույա. Շնորհակալ ենք քո մեծ ու պատվական խոստումների համար, շնորհակալ ենք քո բարության համար, որ դարե դարա, շնորհակալ ենք քո հավատարմության համար, որ ազգից ազգա, շնորհակալ ենք քո առատ շնորհքի համար, որ անվերջանալի է, քո անսահման սիրո համար, որ անպայմանական է, շնորհակալ ենք դեր, գոհանում ենք քեզից, երկրպագում ենք, հառավանում ենք քո անունը, մեծանում ենք ու ողջ փառքը քեզ ենք տալիս, այս առավոտ քո ներկայության մեջ ենք. Եվ մենք էստեղ ենք, որ քո մեջ լինենք եւ քո խոսքերը մեր մեջ լինեն։ Դրա համար մենք բացում ենք մեր միտքը, բացում ենք մեր սիրտը, բացում ենք մեր հոգին, մեր հոգևոր հասկացողությունը, որ ստանանք հայտնություն երկնքից։ Հայր, մենք այսօր երկնքից հայտնության կարիք ունենք։ Սուրբ Հոգի, շնորհակալ ենք, որ մեզ եկել ես առաջնորդես ճշմարտության ճանաչողության մեջ։ Գալիքները մեզ հայտնեց, Հիսուսից վերցնես եւ մեզ փոխանցես։ Շնորհակալ ենք, Հայ, շնորհակալ ենք։ Եվ ինչ որ ենք քեզանով ենք, ինչ որ ենք քո շնորհքով ենք, եւ քո շնորհքը մեր վրա իզուր չի, այլ ամեն բանի համար բավարարան։ Եվ բոլորն ասեցին ամեն, ամեն, ալելույա։ Եկ Աստծուն տանք մեծ փառք եւ բուրը ծափարձնել, նա արժանի է, ամեն, եկ բուրը ծափարձնելով եկ է պարտվել, ալելույա, փառք ես տեր, ալելույա։ Մեր Աստված մեծ ա ու փառավոր ա, ամեն, կարաս կողքիդ ասել, Աստված քեզ սիրում ա, մի ժլատ մի եղիր ասանայել, որ դու էլ ես քո կողքինին սիրում, ամեն, եկ արտահայտեք մեր սերը միմյանց, քաղցրությունը, բարությունը, որովհետև Աստված մեզ քաղցր ա, ամեն, արել, ամեն, Աստծո քաղցրությունը մեր ներսում ա, ամեն, ես ունեմ մի քանի օրվա ասես, Աստծո կամքը քո համար բարին հաճելին կատարյալ ա, մարգարեացիր քո կողքինի համար, դա ասում ա Աստծո խոսքը, Աստծո կամքը քո համար բարին հաճելին եւ կատարյալ ա, ամեն, ասա Աստված քո համար լավագույնն ա որոշել, ամեն, լավագույնն ա, ամեն, մի քանի հոգու ասա, մի սահմանափակիր Աստծուն, հենց հիմա մարգարեացիր, քո կողքինը դրա կարիքն ունի, ասա մի սահմանափակիր Աստծուն, Աստված ավելին ա որոշել քո համար, քան դու մտածում ես, երևակայում ես եւ պատկերացնում ես, դու հավատում ես դրան, մի սահմանափակիր Աստծուն, մի սահմանափակիր Աստծուն, ամեն, ալելույա, Աստված քո համար ավելին ունի, խի, որովհետև մեր Աստված մեծ ա, ամեն, որովհետև գրված ա, նա սիրում ա մեզ, որովհետև գրված ա, միջև մեր խնդրելը, նա գիտի մեր ինչ, ինչի կարիք ունենալ, ամեն, եր գիտեք էլ ինչ ա գրված, ասում ա, դուք որ չարեք ձեր զավակներին բարի բաններ տալ, գիտեք, որքան ավելի ձեր երկնավոր Հայրը, ամեն, ալելույա, փառք Հիսուսին, ես ունեմ հիմա քո կողքին ասես, քո լավագույն ժամանակներն առջև ունեն, Աստված քո համար լավագույնն ա ստեղծել, ասա հավատքով, ասա վստահ, քո լավագույն ժամանակներն առջևում են, եկեղեցի աշխտության կրակ մեր լավագույն ժամանակներն առջևում են, ես ասեմ, մենք դեռ չենք սկսել անել ինչ որ Աստված ասել ա, որ մենք անենք, մեր լավագույն ժամանակներն առջևում են, ամեն, փառք Հիսուսին, եկեք օրհնենք նաև փառավանության ծառայությանը, լավ ու հրաշալի է, երկրորդ Աստծո հրաշալի ներկայությանը, փառք Տիրոջը, օրհնյալ ա մեր Տերը, համեցեք, նստեք, տեղավորվեք, մենք սովորելու ենք Աստծո խոսքը, ուսումնասիրելու ենք Աստծո խոսքը, ամեն, որև Աստծո խոսքը կենդանի եւ զորեղ ա, հոգի եւ կյանքը, ամեն, եւ այս օրերի մեջ Հիսուսի գալուց առաջ այս վերջին օրերի մեջ ես հավատում եմ, որ Աստծո կամքն ա, որ եկեղեցին շարժվի գերբնական ձևով, Աստծո կամքն ա, որ յուրաքանչյուր վերստին ծնված Աստծո որդի շարժվի գերբնական ձևով, երկրի վրա դրսևորվի գերբնական ձևով, ծրել էր Աստված մեզ չի կանչել, որ մենք անենք հնարավոր, մարդու համար հնարավոր բաները, Աստված չի կանչել, գիտեք շատերը քրիստոնեությունը ասոցացնում են, քրիստոնեությունը համեմատում են եւ պատկերացնում են քրիստոնեությունը
բարոյականություն, բարեգործություն, հումանիզմ, մարդասիրություն, ձեր լսած շատ ցածր չափորոշիցա, շատ ցածր նշաձողա քրիստոնեության համար։ Հիսուսը դրեց նշաձողը։ Քո համար, իմ համար, Հիսուսն ա դրել նշաձողը։ Սա կրոնն ա սովորացել։ Հասկանում եք, որ քրիստոնյաները քրիստոնյա լինել նշանակում ա բարի լինել, մարդկանց բարի քանել, ծիտիկներին կեր տալ, մարդկանց սիրել, հասկանում եք։ Սա շատ ցածր նշաձողա, որը կրոն, ես չեմ ասում սա չկա քրիստոնեության, սա կա։ Բայց ասեմ, այս ամեն ինչը հնարավոր ա անել, եթե նույնիսկ Աստված չլիներ։ Այսօր երկրի վրա շատ մարդիկ կեն ապրում, շատ կազմակերպություններ կան բարեգործական, հումանիտար կազմակերպություններ, որոնք այդ բոլոր բաներն անում են առանց Աստծուն ճանաչելու, առանց Աստծո խոսքը իմանալու, առանց վերստին ծնվելու, առանց Սուրբ Հոգու, առանց Աստծո մեծ ու պատվական խոստումների եւ առանց Աստծո գերբնական զորության ներգործության։ Ամեն։ Հիսուսը դրեց քրիստոնեության նշաձողը, չափանիշը։ Ինձ հավատացողը, այն գործերը, որ ես անում եմ, ինքն էլ կանի եւ ավելի մեծ գործեր պիտի անի։ Ահա նշաձողը։ Խի, որովհետեւ ես գնում եմ հոր մոտ։ Որովհետեւ հիմա դուք եք իմ անունով, իմ փոխարեն։ Ես էլ չեմ գալու, ես կգամ վերջում։ Ես կգամ վերջում, երբ որ դուք անեք բրդնեք, բայց ինձ հավատացողը այսուհետև, այսուհետև ես չեմ անելու։ Ես անելու եմ ձեր միջոցով։ Ամեն։ Ինձ հավատացողը այն գործերը, որոնք ես արեցի, ինքն էլ պիտի անի, ասա ես։ Քո մասինը, ամեն։ Դու պիտի անես։ Երբ որ ես մասին խոսում եք, ասում են, հա, եկեղեցին պիտի անի։ Չէ, ես, դու, քեզ ա վերաբերվում։ Ամեն։ Եվ ավելի մեծ գործեր։ Գիտեք, կրոնը սա չի հասկանում։ Եվ կրոնը ասում է, ինչա դու Հիսուսից մեծ ես, որ Հիսուսից մեծ գործեր անես։ Լսեք, դա ինքը Հիսուսն ասեց։ Եվ Աստվածաշունչը ի նկատի ունի այն, ինչ որ ասում ա, այն, ինչ որ գրված ա Աստծո խոսքի մեջ, հենց դա էլ նշանակում ա։ Եվ եթե Հիսուսն ասեց, եկեք հասկանանք ինչ ասեց Հիսուսը։ Սա չի նշանակում, որ մենք Հիսուսից մեծ ենք։ Սա նշանակում ա, որ առնվազն Հիսուսի պես ենք։ Ja, դուք ես Հիսուսի հետ ես հանգնատում, գիտեք Հիսուսին էլ ուզում էին քարգոցեին, երբ որ ինքը իրան Աստծո հետ էր հանգնատում, հոր հետ էր հանգնատում, չէ՞, ուզում էին քարգոցեին, հիմա էլ կրոնավորները, նույն փարիսեցիները ուզում են մեզ քարոզեն, քարգոցեն, որ մենք մեզ Հիսուսի հետ ենք հանգնատում, բայց ես ինքն է ասում այդ մասին, ինչպես ինքը, այնպես էլ մենք ենք այս աշխարհի մեջ։ Որտեղ ինչպես ինքը ծնվեց խոսքից, ստայք, որ ինքը ծնվեց խոսքից։ Սկզբում էր բանը, բանը Աստծո մոտ էր եւ բանը Աստված էր։ Եվ այդ խոսքը եկավ Մարիամին, եւ Մարիամն ասեց, թող քո խոսքի պես ինձ ծնվի։ Ու հղիացավ ու ծնվեց Հիսուսը։ Ամեն։ Վերստին ծնվածնելով ոչ թե ապականացու սերմից, այլ անապականացու Աստծո կենդանի եւ հավիտենական խոսքից, Պետրոսն ասում է։ Ամեն։ Ոնց որ ինքը ծնվեց այդ խոսքից, նենց էլ ես ու դու եք ծնվել։ Եվ ինքը ամոթ չհամարեց մեզ եղբայրներ կոչելու։ Ամեն։ Ամեն։ Ու ասեց, շատ եղբայրների մտցնեմ հավքի մեջ։ Միածին որդին, դարձավ Անդրանիկ որդի, որպեսի շատ եղբայրների։ Ինքը մեր նման մարմնին եւ արյան հաղորդ եղավ, որպեսի խափանի սատանային, այսինքն մահվան իշխանություն ունեցողի։ Որպեսի մենք այսուհետև առանց վախի տիրոջը ծառայենք։ Ամեն, ալելույա, հարկ տիրոջը։ Եվ ինքը ասեց, այն գործերը, որ ես անում եմ, ինքն էլ կանի, ավելի մեծ գործեր կանի, որովհետև ես գնում եմ հոր մոտ։ Սիրելներ, սա է քրիստոնեական կյանքի նշաձողը, անել այն գործերը, որ Հիսուսը արեց, եւ ավելի մեծ գործեր անել։ Ինչի՞, որովհետև այսօր ի տարբերություն առաջի դարի 2000 տարի հետո Հիսուսի երկրի վրա լինելուց
2000 տարի հետո այսօր երբ որ մենք պատրաստում ենք Տիրոջ ճանապարհը, որ ամբողջ երկիրը դիմավորի Հիսուսին, որտեղ Հիսուսը վերադառնում է, այսօր ավելի մեծ գործեր անելու կարիք կա։ Ամեն։ Դրա համար ասած ավելի մեծ գործեր կանեք, որտեղ դրանց կարիքը կլինի եւ դուք դա պետք է անեք։ Ուզում եք հենց Աստվածաշնչից մի բան ցույց տալ։ Ոչ մի տեղ գրված չի եւ այդպեսի դեպք չի եղել, որ Հիսուսը անցնի քայլի Եվ Հիսուսի շողքը մարդ բժշկում։ Ամեն։ Իսկ դուք այդպեսի բան կարծացել եք Աստվածաշնչում, որ ինչ որ մեկի միջոցով դա լինի։ Գրված է, Պետրոսը քայլում է, Պետրոսը քայլում է, երբ արևի շողքը, որը մնում էր Պետրոսի վրա, եւ այդ շողքը գիտեք չէ ինչա։ Ամեն։ Շողքը։ Հա։ Հիվանդները ընդդեմ նստած էին, բարկած էին, եւ երբ Պետրոսն անցնում էր կողքով, ու այդ շողքը մնում էր հիվանդի վրա, հիվանդը բժշկվում էր։ Ավելի մեծ գործա թե չէ։ Ինձ հավատացողը։ Ինձ հավատացողը։ Ամեն։ Եվ Մարկոս 16-րդ գլխում Հիսուսն ասաց. Ինձ հավատացող, ամենով որ ինձ հավատա, այս նշանները նրան կհետևեն։ Դևեր կհանեն։ Եթե մահարի բեղ խմեն, իրենց չպետի վնասին։ Օծեր վեր կառնեն։ Ամեն։ Հիվանդների դա ձեռք կդնեն եւ նրանք կբժշկվեն։ Եվ ասում են, այս ասելուց հետո գնաց, համբարձվեց, գնաց։ Եվ ասում են նրանք, ովքեր աշակերտները, վերկացան ու գնացին ու քարոզում էին ամեն տեղ։ Եվ գրված է, դա Մարկոս 16:18-ն է։ Եվ Տերը գործակից էր նրանց, ով էր ուն գործակից։ Տերը գործակից էր նրանց, նրանք չէին գործակից Տիրոջը, Տերն էր գործակից նրանց, նախաձեռնությունը Տիրոջը չէր, նրանցն էր նախաձեռնությունը, նրանք հնազանդվում էին նրան, ինչ որ Հիսուսն ասել էր, գնացեք, ամբողջ աշխարհը ավետարանը քարոզեք, ամեն իշխանություն ինձ տրված է, ուրեմն գնացեք, ամեն, եւ Տերը գործակից էր նրանց, նրանց խոսքը, ում խոսքը, նրանց խոսքը, ում խոսքը, յա Աստված մարդու խոսքը անում, այդ քեզնից ինչ ես երևակայում, այո, նրանց խոսքը, նրանց բերանից դուրս եկած խոսքը, հաստատելով այն նշաններով, որ նրանց հետևում էին, ամեն, Տերը գործակից է, նրանց բերանից դուրս եկած խոսքը, հաստատելով այն նշաններով, որ նրանց հետևում էին, հիմա հարց, եթե նրանք չգնային, այսօրվա շատ քրիստոնյաների նման մտածային, որ իրանք արժանի չեն, իրանք տկար են, իրանք թույլ են, իրանք հլա զորավոր չեն, իրանք ու չգնային, չքարոզեին, չասեին, Տերը ինչին պիտի գործակից լիներ, դու ինձ ասես թե չէ, Տերը գործակից էր նրանց, ովքեր գնում էին և խոսում էին, և նրանց խոսքը ոտեր ինքն էլ ասեր, գնացեք և դա կլինի, ամեն։ Այսօր քրիստոնեության մեջ շատ առասպելներ կան, միֆ, խեղաթյուրակ, որոնք կրոնն ա մեզ սովորացրել, բայց Աստված չի սովորեցրել, ցավոք սրտի, ես չեմ մեղադրում որևէ մեկին, մարդիկ ոնց հասկացել են տենց սովորել, բայց Աստված մեզ սովորեցնում է, Աստվածաշունչը մեզ հորդորում է, մտքի հոգով նորոգվել, ձեր մտքի հոգով նորոգվեք, որ ճանաչեք, որն է Աստծո կամքը, ամեն, աբնավլյայց ես դուխը ումա վաշելը, ձեր մտքի նորոգությունով նորոգվեք, Աստված չի ուզում, որ մենք նույնը մնանք, երեք այսօր եւ հավիտյան, Աստված է նույնը երեք այսօր եւ հավիտյան, Աստված չի փոխվում, Աստված երբեք չի փոխվել եւ չի փոխվելու, նա նույնն է։ Ոմանք մտածում են, որ հին ուխտի Աստվածը դաժան Աստված էր, նոր ուխտի Աստվածը բարի։ Ոչ, հին ուխտի Աստվածն էլ էր բարի, ուղղակի մարդիկ չէին ճանաչում են հին ուխտի Աստծուն որպես բարի, ամեն։ Բայց մենք կարիք ունենք փոխվելու, մենք պետք չի մնանք հին ուխտի մտածելակերպով, փարիսեցիների մտածելակերպով, հեթանոսների մտածելակերպով, ամեն։ Եփեսացիների երկրորդ գլխում ասում է. նայեցեք, երբ մենք դեռ հեթանոս էինք,
Ամեն։ Երբ դեն դեր դուք հեթանոս էի եւ մարմնի ու մտքի ուզածն էի քանի։ Մի ժամանակ մենք հեթանոս էինք, միջև վերստին ծնվելը։ Բայց ասում հիմա երկուսին մեկ արել, Քրիստոսով մենք հաշվեցինք եւ խաղաղություն գտանք Աստծո հետ։ Ամեն։ Հիմա պետք չի քայլենք ինչպես հեթանոսները։ Ու երբ որ այս խոսքը կարդում են եւ հնչում են, քրիստոնյաները մտածում են ու հասկանում են, պետք չի վատ բաներ անել, պետք է լավ բաներ անել, պետք չի մեղ գործել, պետք է սուրբ կյանք ապրել։ Իհարկե պետք է սուրբ կյանք ապրել, բայց դրա մասին չի խոսքը։ Քրիստոնյան վերստին ծնված հավատացյալը մեղք չի գործում, նա ապրում է արդար կյանքով եւ սուրբ կյանքով։ Ամեն։ Մեզ կանչով սուրբի պես մենք սուրբ ենք։ Ամեն։ Ա Պետրոսն ասեց եւ Հիսուսն ասեց այդ մասին։ Այո։ Բայց որպեսի այլևս չքայլենք ինչպես հեթանոսները, այլ քայլենք ինչպես Աստծո որդիները, իրականացնելով այն, ինչ որ Աստված է ակնկալում մեզնից, որ մենք իրականացնենք այս երկրի վրա։ Ամեն։ Եվ այստեղ սիրելիներ, ասեմ, առանցքային խոսքը հավատքն է։ Համաձայնեք իմ հետ, թե չէ։ Ինձ հավատացողը, ամեն, այս գործերը, ինձ հավատացողը այն գործերը, որ ես արեցի, ով որ ինձ հավատա, նրան այս նշանները կհետևեն, ամեն, հավատք, ինչի, որովհետև Աստված որոշել է, Աստված նախատեսել է, դա ես ու դու չենք հորինել, դա կրոնը չի հորել, դա մարդիկ չեն հորինել, դա Աստված է որոշել, որ արդարը հավատքով ապրի, ամեն, ծիրներ, հավատքով, Աստված որոշել է, որ դու հավատքով ապրես, ամեն։ Այս բարձրախոսը հոսանքով աշխատում, առանց հոսանքի սա չի աշխատի, մեքենան վառելիքով աշխատում, առանց վառելիքի հետ մեքենան չի գնա, արդարը հավատքով ապրում, առանց հավատքի արդարը չի կարող ապրել, ամեն։ Այն գործերը, որոնք ես արեցի, դուք կանեք, ինձ հավատացողները կանեն, հավատացողները կարող են անել, հավատքով է դա հնարավոր, առանց հավատքի հնարավոր չի։ Դրա համար Եբրայերենի թղթի հեղինակն ասում է, առանց հավատքի որևէ մեկը չի կարող Աստծուն հաճել, չի կարող բավարարել Աստծո ակնկալիքները մեզնից, առանց հավատքի, որտեղ մեզ կանչելով Աստված ակնկալիք ունի մեզնից, ամեն, համաձայնեք թե չէ։ Ես անցյալ տիրակել այդ մասին Աստծո, ցույց տվեք, կրկնեմ, Պողոսը ասում է, նույն բանը կրկնել իմ համար ձանձրալի չի, բայց ձեր համար, ամեն։ Հիմա Հովհանես 15:16-ում շատ արմատական խոսք կա գրված, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի, ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես ձեզ ընտրեցի։ Այս աշխարհում մարդիկ իրանք են իրանց համար Աստված ընտրում, եւ իրանք իրանց Աստուն ընտրում են, որ այդ Աստված իրանց կամքը կատարի, իրանց հաճույքները կատարի, իրանց ցանկությունները կատարի, որ այդ Աստված իրանց պահի, իրանց փրկի, իրանց օգնի, որ իրանց գործերը հաջող լինի, իրանց վատ բան չպատահի եւ այլն եւ այլն, ամեն։ Եվ մարդիկ մտածում են, ինչ Աստծո ընտրեն, որնա ճիշտ, կարդում են, ես մեկը կարդում են, մեկը լսում են, ես մեկին լսում են, մեկին, ու ոմանք որոշում են բուդդիզ դառնալ, ոմանք որոշում են Կրիշնա դառնալ, ոմանք որոշում են Եհովայի վկաներ դառնալ, ոմանք որոշում են քրիստոնեական այս ուղղությանն ուղղության ուղղության, եւ մեծամասամբ նաեւ քրիստոնեական կրոնի ներկայացուցիչները, թույլ տվեք ասեմ, ես օգտվում եմ բոլոր քրիստոնեական կոնֆենսիաները եւ ուղղությունները, նրանք մեր եղբայրներն ու քույրերն են, բայց քրիստոնեությունը կրոն չի, քրիստոնեությունը կրոն չի, բոլոր կրոնները կրոն են եւ կա քրիստոնեական կրոն, բայց աստվածաշնչյան քրիստոնեությունը կրոն չի, ամեն, եւ ասեմ, Աստված չի մեզ համար, ոչ մի կրոնում փրկչի անհրաժեշտություն չկա, լսեք, ես կարևոր բան եմ ասում, ամեն, ոչ մի կրոնում փրկչի կարիք չկա, նաև քրիստոնեական կրոնում փրկչի կարիք չկա, ասեք ես ինչ ես ասում, բայց Հիսուսը փրկի չա, է քեզ ինչ որ փրկի չա, եթե դու չես օգտվում այդ փրկությունից, ասես ոնց, բոլ ոչ, բոլոր կրոններում խի փրկչի կարիք չկա, որովհետև մարդիկ վաստակում են, ամեն,
ձեռք են բերում իրենց Աստծո բարեհաճությունը, ինչ որ բան են տանում իրենց Աստծո համար, ինչ որ բաներ չեն անում եւ ինչ որ բաներ անում են, որպեսզի այդ Աստված բարեհաճի իրենց, լավ աչքով նայի իրանց չանիցի, իրանց անեցքից ազատի, օրհնի, հաջողություն տա երես, եւ մարդկանց կյանքի իմաստը սա է, որպեսզի իրանց կյանքում իրանք լինեն օրհնված, պաշտպանված, բավարարված եւ այլն։ Քրիստոնեությունը սա չի։ Ամեն։ Թեև շատ քրիստոնյաներ հենց այս նկատառումներով են գալիս Աստծուն, եւ շատ քրիստոնյա քարոզիչներ հենց այդպես են քարոզում ու ներկայացնում Աստծուն, ասելով որ արի եւ Աստված քեզ սենց կանի, քեզ նենց կանի, քեզ նենց կանի։ Հիսուսն ասեց. Ոչ թե դուք ինձ ընտրեցիք, այլ ես եմ ձեզ ընտրել եւ դրել եմ, որ դուք գնաք եւ շատ պտուղ բերեք։ Ոչ թե ես եմ ձեր համար, այլ դուք եք իմ համար։ Ամեն։ Երկրորդ Կորինթացների 5-րդ գլուխ 14 խոսք. Քրիստոսի սերը մեզ ստիպում է, եւ մեր դատումը սա է, որ եթե մեկը ամենքի համար մեռավ, բոլորը մեռան, եւ ամենքի համար մեռավ, որ կենթանի լինողները այլևս իրենց համար չապրեն, այլ նրա համար, որ իրենց համար մեռավ եւ հարություն առավ։ Ամեն։ Հալելույա։ Քրիստոնեության մեջ, միայն քրիստոնեության մեջ փրկչի կարիք կա, որովհետեւ Աստված մեզ փրկեց, ոչ թե մենք վաստակեցինք մեր փրկությունը, Աստված շնորհքով մեզ փրկեց, Աստված իր բարությամբ մեզ փրկեց, ամեն, եւ ոչ թե մենք վաստակում ենք, այլ մենք ընդունում ենք, հավատքով ընդունեցին։ Դրա համար ասում է, նրանք ովքեր ընդունեցին նրան, Աստված նրանց իշխան, ոչ թե նրանք ովքեր այս բաներն արեցին։ Եթե ձեզ այսպիսի բաներ քարոզեն, փախեք այդտեղից, դա քրիստոնեություն չի։ Այս այս բաները պետք է անես, այս բաները պետք է չանես, որ փրկվես։ Սա կուլտ է, սա հերձվածողություն է, սա սովորական կրոնների նման կրոն է, ինչ պագոններով, ինչ ազգանունով ուզում է քարոզող լինի, ինչ ազգի ներկայացուցիչ ուզում է։ Աստված մեզ փրկեց իր շնորհքով, առանց մեզ որևէ բան անելու եւ չանելու։ Եվ ասեմ, մենք որևէ բան չենք անում ավելացնելու կամ լրացնելու Աստծո արած, այն ինչ որ պետք է ինձ ու քեզ բոլոր մարդկանց երկնքում լինելու համար, այսինքն փրկվելու համար, անեցքի տակ չլինելու համար, օրհնված լինելու համար, դժոխք չգնալու համար, հավիտենական կյանք ունենալու համար, Հիսուսը մինչև վերջ կատարյալ կերպով արեց։ Ամեն։ Մենք հիմա ունենք հավիտենական կյանք, ոչ թե ունենալու եք, այլ հիմա ունենք։ Մենք հիմա ունենք օրհնություն, բոլոր հոգևոր օրհնություններով Աստված մեզ օրհնեց Քրիստոսի մեջ։ Մենք ձեռք չենք բերում Աստծո բարեհաճությունը, Աստված մեզ բարեհաճեց իր որդու մեջ լինելու պատճառով։ Եթե մեկը Քրիստոսի մեջ անա, նոր ստեղծված է, հներն անցան ամեն բան օրվա։ Եվ մենք որևէ բան չենք անում այս երկրի վրա, որպեսզի ձեռք բերենք ինչ որ բան, վաստակենք ինչ որ բան։ Ամեն։ Մենք այստեղ ենք, որպեսզի ապրենք Հիսուսի համար եւ ավետարանի համար։ Միայն ու միայն։ Մենք այստեղ չենք, որ Պողոս Առաքյալն ասում է, իմ համար լավ է, որ ես գնամ Տիրոջ հետ։ Հենց է սպահին։ Ձեր հենց է սպահին, իմ կյանքը որ ընդհատվի, իմ համար ավելի լավ է լինի։ Դու ես անմիջապես Տիրոջ ներկայության մեջ ես ունենում, իրա հետ։ Եվ նշանակություն չունի, մի օր շուտ, մի օր ուշ։ Քրիստոնյան մահից չի վախենում, ովքեր մահից վախենում են, Հիսուսին չեն ճանաչում։ Հասկանում եք, բայց մնանք, եթե այստեղ ենք, եթե Աստված թույլ է տալիս, որ մնանք իօքուտ մարդկանց եւ մեր հաշվին ավելացնում ենք մեր արդարության պսակները, մրցանակը, որ Աստված հառած պսակը, որ տերը դնելու է իրեն ծառայողների գլխին,
Ամեն։ Հիմա իմ հաշվին ավելանում է Պողոս առաքյալ մասը։ Դրա համար մենք էստեղ ենք միայն ապրելու իր համար եւ ավետարանի համար։ Դրա համար իսկ նաեւ ով որ իր համար ա ուզում ապրի։ Ով որ իր անձը ապրեցնի, ինքը կորցնելու է։ Որտեղ ինքը չի հասկացել, որ Հիսուսը իր համար ամեն բան արել ա վերջնական ձևով։ Բայց ով որ իր անձը կորցնի, իրան վատնի, ավետարանի եւ իմ համար Խիտ, որովհետև մի օր կլսի ապրես բարի հավատարիմ ծառա։ Հինգ բանի մեջ հավատարիմ եղավ, ես քեզ հինգ քաղաքի վրա դնում եմ։ Ես մարզի գուբերնատորն ես։ Ու պատկերավոր ասած։ Հալելույա։ Հարկ տիրոջը։ Իդեպ ես ես չէի ուզում քարոզել եսօր, մտա ստեղ հիմա գանք այնտեղ որտեղ որ։ Աստված որոշել ա, որ արդարը հավատքով ապրի։ Ամեն։ Եվ առանց հավատքի մենք չենք կարող իրականացնել Աստծո ծրագիրը։ Եբրայցների թղթի հեղինակն ասում է. «Հավատքը հուսացած բաների հաստատությունն է եւ չերևացած բաների ապացույցը»։ Ես այսօր ուզում եմ մենք մի քիչ խոսենք հավատքի ոնց ասեմ։ Անալիտիկ վերլուծություն անենք հավատքի մասին։ Ինչպես է աշխատում հավատքը։ Հավատքի մեխանիզմ պրակտիկ ձևով ո՞նց է աշխատում հավատքը։ Արդարը հավատքով, գիտեք էլ բոլոր քրիստոնյաները, նույնիսկ անհավատներին, որ ասես, պիտի հավատաս, ասում ես հավատում եմ ասում։ Դա ասում ես կարծում ես, չէ, բայց ես հավատում եմ ասում։ Դու չես կարող Աստծուն հավատաս առանց Աստծո խոսքի, չես կարող ուղղակի։ Աստծուն հավատալ չի նշանակում հավատալ Աստծո գոյությանը, նշանակում է հավատալ Աստծո ասածներին։ Եվ եթե դու չգիտես ինչ ասել Աստծո, դու չես կարող Եվ ունեցեք Աստծո հավատք կապ ունի իմանալ Աստծո խոսքը։ Ամեն։ Ինչա, դրա համար ասում եմ, նայեցեք ինչ եք լսում։ Ամեն, զիբիլ մի լսեք։ Ես ամեն ինչ չեմ լսում, սիրելիներ։ Մի լսեք ամեն ինչ։ Ամեն քարոզիչի մի լսեք։ Եթե արդարության խոսք չի քարոզվում, մի լսեք, ուզում եք լսեք, դուք գիտեք, բայց ձեր հավատքը խախտվելու է։ Եթե հավատքի խոսք չի քարոզվում, մի լսեք։ Լավ, հետաքրքիր է, լսի, շատ հետաքրքիր բան է կա, բայց եթե դու Գիգորի նման հետաքրքիր բաների հետևից ընկնես, դու քո նախասահմանությունը բաց կթողնես։ Ամեն։ Մի օր բզակոտի բազազարդեն։ Իհարկե, մենք Գիգորը չենք եւ բազազարդեն չենք ծառայում, Փարք Տիրոջը, հեսա հումորով կատակով ասցի, բայց պետք չի Գիգորի նման բաներ ես երկրի վրա։ Ամեն։ Մենք էստեղ ենք, որ իմանանք, որն է Աստծո Եբրայ Ռոմեացիների 12-րդ գլխում ասում է. «Ձեր անձերը նվիրեք Աստծուն կենթանի զոհը, որ ձեր բանավոր պաշտոնն է, для разумного служения вашего»։ Ձեր գիտակցված ծառայության համար, ձեր անձերը ընծայեք Աստծուն ձեր գիտակցված ծառայության համար, որպեսի քննեք եւ քննեք, թե որն է Աստծո կամքը, որ բարին է, հաճելին է եւ կատարյալ է»։ Այսօր շատ քրիստոնյաներ կան, որոնց համար Աստծո կամքը իմանալը, իմանալ Աստծո կամքը, դա աբսերվատորիայի մակարդակիչ միև ինչա։ Սիրելիներ, մեզ ա տրված իմանալ երկնքի թագավորության խորհուրդները, և նրանց տրված չի։ Հիսուսն ասեց. Աստված ա ուզում, որ մենք իմանանք իր կամքը։ Սուրբ Հոգին եկա, որ մենք իմանանք իր կամքը։ Ո՞նց կարաս դու առանց Աստծո կամքը իմանալու ապրես իր համար եւ իրագործես իր ծրագիրը։ Ամեն։ Կրոնը խեղաթյուրել է քրիստոնեությունը։ Գիտեք, ո՞նց ասեմ, աղբարգղի մակարդակի։ Աղբանոցի, աղբարգղի մակարդակի։ Հասկանում եք, պատկերացրել եք, նա մեզնից ամեն մեկը Փարք Տիրոջը ունենք որոշակի կյանք, ապրում ենք, չէ, վայելում ենք, ու պատկերացրել եք, որ այսօրվանից հետո մեզանից յուրաքանչյուրը հաց հայթայթելու համար պիտի իրանց թաղի են զիբիլանոցը գնա, պամոյի կան, եւ այնտեղ մանգատենա ինչ կա ուտելու կամ հագնելու։ Ցավոք սրտի այսօր երկրի վրա մարդիկ կան, որ այդ կյանքով են ապրում, ցավոք սրտի, բայց ես սա խոսում եմ համեմատության առումով, հոգևոր իմաստով, խորհրդով։
Կրոնը քրիստոնեությունը խեղաթյուրել է այդ մակարդակին։ Աստված ասում է, ես ձեզ ծառաներ չեմ ասում, մինազվայո ռաբամի, որովհետև ծառան, ռաբ, չի իմանում իրա տիրոջ կամքը, բայց ես ձեզ իմացրի, ինչ որ անում եմ, ինչ որ անում է Հայրը։ Ամեն։ Մենք որդիներ ենք, մենք ծառայակիցներ ենք, մենք ժառանգորդ ենք եւ ժառանգակից ենք, մենք Հիսուսի պես Աստծո որդիներ ենք, լիարժեք որդիներ, ծնված որդիներ, Աստծուց ծնված, Աստծո բնույթը, Աստծո էությունը, Աստծո կարողությունը ունեցող Աստծո որդիներ ենք, հենց նույն ձևով, ինչ որ Հիսուսը։ Որտեղ է նույն հոգին, որ Հիսուսի մեջ էր, որով ինքը շարժվում էր եւ դերեր էր անում, բժշկում էր իր անդեն, այդ նույն հոգին բնակվում այսօր մեր մեջ։ Եվ եթե ասենք, որ Պողոս առաքյալն ասում է, ես աղոթել, որ ձեր աչքերը բացվի, որ դուք հասկանաք, որն է ձեր կոչման հույսը, ինչի համար եք դուք եղել, ոչ թե զիբիլանոսներում մանգալու համար, այ ապրելու դաստոյնի կյանքով, արժանի կյանքով, Աստծո որդու արժանի կյանքով, հայտնությունով, Աստծո կամքը ճանաչելով, իրականացնելով Աստծո կամքը, իմանաք այն ժառանգության փառավոր ճոխությունը, որ պատկանում է քրիստոնյաներին, Աստծո որդիներին, եւ ճանաչեք այն զորության ներգործությունը, որ ներգործում է ամեն հավատացողի, այն նույն զորությունը, որ ներգործեց Հիսուսի մեջ նրան մեռելներից հայություն տալով եւ նստեցնելով հոր աջ կողմը, այդ նույն զորությունը բնակվում է իմ հոգու մեջ։ Եվ մարդիկ քրիստոնեությունը խեղաթյուրել են եւ իջեցրել զիբիլանոցի մակարդակի։ Դու չես կարող ունենալ ավելի մեծ հավատք, քան այն ճանաչողությունը, որ դու ունես, որովհետև հավատքը լսելուց է, լսելը Աստծո խոսքից է։ Դու իմ հետ համաձայն ես, դու չես կարող ունենալ դրանից ավելի հավատք։ Հիսուսը աշակերտներին ասեց, Աստծո հավատք ունեցեք։ Ամեն։ Դրա համար Աստծո խոսքը մեզ, սիրելիներ, ես չգիտեմ, գուցե մենք այդ պերիոդի մեջ ենք դրա համար, բայց ես խիստ անդրաժեշտ ու կարևոր եմ համարում, հավատում եմ, որ Սուրբ Հոգին այսօր կարևորում է մտածելակերպի փոփոխությունը, որ եկեղեցին մտածելակերպի փոփոխություն ապրի, որ մենք նորոգվենք մեր մտքի նորոգությամբ, որ մենք կարդանք Սուրբ Գիրքը, լսենք խոսքը, քարոզներ, ուսումնասիրենք Աստծո խոսքը, մտածենք Աստծո խոսքի վրա, հասկանալու, ճանաչելու, ըմբռնելու, յուրացնելու, հայտնություն ստանալու, ով ենք մենք Քրիստոսի մեջ, ինչ ունենք մենք Քրիստոսի մեջ եւ ինչ կարող ենք անել մենք Քրիստոսի մեջ, հասկանալու, ճանաչելու, գիտակցելու եւ ընդունելու նոր ուղտի մտածելակերպը, մեր մտածելակերպը փոխել համապատասխան նոր ուղտի եւ վերստին ծնված լինելու, ով ենք մենք որպես վերստին ծնված Աստծո որդիներ։ Մտածելակերպի փոփոխություն, աբնավլենիի ումա, Եփեսացիների 4-րդ գլխում ասում է, ձեր մտքի հոգով նորոգվեք, Ռոմեացիների 12-րդ գլխում ասում է, ձեր մտքի հոգով նորոգվեք, ապաշխարություն նշանակում է մտածելակերպի փոփոխություն, ապաշխարություն երբեք չի նշանակել վարվելակերպի փոփոխություն, երբեք, կարդացեք Աստվածաշունչը, վերցրեք բացատրությունը, հունարեն բրանգնում, դա մետանոյեն բառն է, որ նշանակում է մտքի փոփոխություն, Հիսուսն եկավ ասեց, երկնքի թագավորությունը ձեր վրա հասել է, ապաշխարեցեք ձեր մտքը, փոփոխվեք ձեր մտածելակերպը, փոխեք եւ ավետարանին հավատացեք, սկսեք ավետարանին հավատացեք, Հիսուսը ոչ մի նամյոք չի արել գործերի փոփոխության մասին, վարվելակերպի փոփոխության մասին, այս բանը անելու կամ այս բանը չանելու մասին, ապաշխարություն միայն ու միայն միանշանակ անիերկա վերջնական ձևով նշանակում է մտածելակերպի փոփոխություն։ Եվ եթե Աստծուն հաջողվի Սուրբ Հոգով քո մտածելակերպը փոխել, քո հավատքը կփոխվի եւ քո կյանքը կփոխվի, դու կունենաս Աստծո հավատք, վերստին ծնվածի մտածելակերպով դու կունենաս Աստծո գերբնական կարողությունը քո մեջ, նոր ուխտի մտածելակերպով դու կսկսես գործել եւ իրագործել, կիրառել, օգտագործել այն զորությունը, որ քո ներսում աներ գործում, դու ինձ հետ ես թե չէ, պատճառը
որ քո կյանքում տեղի չունենում, ես ինչ են ինչ բանը հավատքն է։ Իսկ հավատքը լսելուց ալսել Աստծո խոսքից։ Ինչու՞մ ես դու համոզված։ Հիշու՞մ եք ինչ ասում Եբրայեցիների 11-րդ գլխի առաջին խոսքը։ Հավատքը, եկեք մի քիչ վերլուծենք, հավատքը հուսացած բաների հաստատությունը և չերևացած բաների ապացույցն է։ Ամեն։ Ես աղոթում եմ, որ Սուրբ Հոգին բացի մեր մտքի հոգու աչքերը հիմա այսօր։ Ես խնդրում եմ, որ դու ուշադիր լինես։ Ես հավատում եմ, որ առանց Սուրբ Հոգու հայտնության դու չես կարա ընկալես։ Ես հավատում եմ, որ Սուրբ Հոգին է մեզ հայտնում։ Բայց ես հավատում եմ նաև, որ մեր ֆակտորը, մեր գործոնը շատ կարևոր է այստեղ։ Այսինքն լսել։ Լսել ընդունելու համար։ Գիտեք, դու կարաս նստես լսես, միջև հավաքույթը վերջանա։ Բանա էլ իստեղ, ռադիո է խոսում, չէ՞։ Բայց կարաս տենաս ինչ է Տերը ասում քեզ։ Մի արի հավաքույթի հավաքույթը վերջանալու, մի արի հավաքույթի գալը չկտնելու համար։ Սուրբ Հոգին բանա ասում քեզ ասի։ Ամեն։ Ամեն։ Երբեք մի մտածի, որ դու այդ գիտես ինչ որ ստեղծ կարոզում։ Նշանակություն չունի, քո ամենաիմացած նյութը, երբ որ կարոզում ես, Սուրբ Հոգին քեզ հայտնություն է տալիս։ Որովհետև օծությունն ա մեզ սովորեցնում։ Լևոնը չի սովորացնում, մարդը չի սովորացնում, օծությունն ա սովորեցնում։ Եվ ասում ա, այն օծությունը, որ դուք նրանից ունեք, ձեր մեջ ա, և ձեզ սովորեցնում ա, ու դուք ամեն բան գիտեք։ Ամեն այդ օծությունն ա ձեզ սովորեցնում։ Եվ այդ օծությունը, որ քո ներսում ա, ին վերանից հնչած խոսքին ասում ա, ամեն։ Քի ասում ամեն, որովհետև քո ներսում դա արդեն կար, դու դա արդեն գիտեիր, եւ երբ որ լսում ասում ա ճիշտ ասում ամեն, այդ օծությունը քեզ սովորեցնում ա, ամեն, քո ներսի օծությունը, ամեն։ Հավատքը հուսացած բաների հաստատությունն ա եւ չերևացած բաների ապացույցը։ Ռուսերենում վերը ես ասուշիստլենիե ожидаемого. И уверенность в невидимом. Невидимом. Амен. Осуществление ожидаемого. Хусацац баневи. Ожидаемый хусацац. А сегодня, эн ничего акнкалумек, эн ничего спасумек. Има экек лесенк, инчинес ду спасумек, эк верлуцек, хаса. Асма хаватка, эн инчин ду спасумес, ев эн нич акнкалумес, дра апацуйцна. Քո կյանքում այստեղ աբրակադաբրա չի գրած, ուղղակի պետք է հասկանալ։ Եբրայեցիների 4-րդ գլխի կարծեմ 17 թե 18 խոսքում, ներեցություն, Ռոմեացիների 4-րդ գլխի 17-18 խոսքում ասում է Աբրահամը չհուսացվելու բանին հույսով հավատաց։ Ռուսերենում գրված ասում է «Сверх надежды». Сверх надежды уверовал надеждой. Չհուսացվելու բանին, այսինքն հույսից առավել էլ ինչ որ մարդ չէր կարող ակնկալել, նրան հույսով հավատաց, չհուսացվելու, сверх надежды, հույսից ավելի հույսով հավատաց, եւ դրանով դարձավ ազգերի հայր։ Ուզում եմ հասկանանք, պատկերացրեք, եթե Աբրահամը սверх надежды, հույսից ավելի, հույսով չհավատար։ Ուղղակի լսել էր Աստվածածերի ծովի ազգը, ավազի չափ կլինի երկնքի աստեղ, հա, դե կլինի, կլինի։ Դու շարունակեք։ Աբրահամը ինչ որ բան արեց։ Մենք մտածում ենք հավատքը մեխանիկորեն ինքնաբերում ենք, հավատում ենք ասում։ Ես երբեմն մարդկանց խոսում եմ, ինքը ներկայացնում է իր իրավիճակը, ասում եմ՝ «Արի հավատա»։ Դե հավատում եմ, կարողա չեմ հավատում, գիտես ինչքան եմ հավատում։ Ինչքան ես հավատում։ Քի հավատքը ո՞նց է չափվում, գիտես ինչքան եմ հավատում։ Քի հավատում եմ, հավատում եմ, հավատալը։ Հավատքի չափը, ասեմ, հավատքի չափը որոշում է քո սրտի մեջ պարունակվող Աստծո խոսքի չափից։ Հավատքի չափը չափվում է, որոշվում է
Ակում մտածելակերպի մեջ պտտվող գիտեք մարդու մտածելակերպը ինչ արագությամբ աշխատում գիտեք վարկյանի ընթացքում ինչ մտքեր են անցնում մարդու ուղեղի միջով այ քո հավատքի չափը որոշվում է ինչ աստեղ պատտվում ոչ արագությամբ ինչ աստեղ պատտվում եւ այդ պատտվելու արդյունքում այ ինչ ես մտածում դու ինչ է անգնում ստեղ սրտի մեջ որովհետեւ առակած 4-րդ գլխում ասում է որթիակին ուշադրություն դարձրու իմ խոսքերին նրանք քո աչքերից չհեռանան քո ականջներդ իմ խոսքերին տուր եւ նրանք քո սրտի մեջ դիր որովհետեւ նրանցից է նրանից են կյանքի ելքը եւ քո մարմնի բժշկությունը ամեն նրանը որտեղով քո սրտում եղած աստծո խոսքով առաջի սաղմոս հա բոլորը ցանկին գիտեն գրամար չեն բացում երանելի այն մարդը Որ ինչ է անում։ Համբարիշների նստած տեղը չի նստում։ Խի, լավ, մեղքա գնալ ինչ-որ անհավատի կողքին նստեր։ Չէ, ուրիշ բան ասում, չէ։ Մեղավորների հետ չի պտտվում։ Լավ, մեղավորների հետ ինչ-որ գործ ունենալը մեղքա, հանցանքա։ Ծաղր անողների նստած տեղը չի նստում։ Խի, ես ինչի համար ասում։ Այ հաջորդ խոսքը բացահայտում է խի։ Այ նրա մտածմունքը տիրոջ խոսքի վրա է։ Ընդեն առաջի սաղմոսում գրված է տիրոջ օրենքի վրա, բայց ես ասում եմ տիրոջ խոստումների վրա, որովհետև առաջի սաղմոսի ժամանակաշրջանում շնորհքը եւ ճշմարտությունը դեռ չէր եկել։ Օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, բայց շնորհքը եւ ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եկավ, որ մենք ճանաչենք ճշմարտությունը։ Դրա համար առաջի սաղմոսը դու նոր ուխտի հավատացյալ կարող ես կարդալ այլ նրա մտածմունքը գիշեր ու ցերեկ աստծո խոսքի վրա է աստծո մեծ ու պատվական խոստումների վրա է ճշմարտության ճանաչողության վրա հիմա սա բացահայտումն է երանելի է այն մարդը որ մեղավորների բաները չի մտածում գիշեր ու ցերեկ որ ծաղր անողների զավզապություններով չի գիշեր ու ցերեկ զբաղված որ ամբարիշտի խորհուրդների մեջ չի գնում Ամեն այլ ինչ աստծո խոսքի շուրջ է մտածում։ Հիմա կասես սա ինչա նոր կրոնա, հա? Սա պարտադրանք է, աբիզալով կայա, չէ՞։ Քո միտքը միևնույնն է աշխատում է։ Դու չես կարա կանգնեցնես քո մտքի աշխատանքը։ Համաձայն ես թե չէ։ Քո միտքը աշխատելու է ու աշխատում է միևնույնն է։ Հաճախ քո միտքը աշխատում է նաև երբ որ դու գիշերը քնած ես, դրա համար դու երազներ ես տեսնում։ Այն քո ենթագիտակցության մեջ որ մտնում է շատ ժամանակ։ Ես գիտեմ որ երազների միջոցով հաճախ Աստված խոսում է մեր հետ, կամ երբեմն խոսում է, բայց միշտ չի խոսում։ Շատ ժամանակ մեր երազները արդյունքն են լինում մեր օրվա մտածելակերպի, ու այն ինչ որ մնացել է մեր մտածելակերպի։ Բայց երանելի է այն մարդը, որ գիշեր ու ցերեկ, այսինքն միշտ անընդհատ մտածում է Աստծո խոսքի վրա, Աստծո խոսքի մասին։ Մտածում է Աստծո խոսքի մասին։ Եվ ասում է դրա արդյունքում ի՞նչ է լինելու, ասում է նա կնմանվի ծառերի, որոնք տնկված են ջրերի մոտ, որ իրանց տերևը ճիշտ ժամանակին է տալիս, եւ իրա տերևը պտուղը ճիշտ ժամանակին է տալիս, եւ տերևը չի թափվում, այլ միշտ դավանում։ Խի, ժողովուրդ, եկեք մտածենք խի, սա ուղղակի հենց մենք, հա՞։ Որովհետև հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից։ Ես ուզում եմ մի քանի պրակտիկ օրինակ։ Մարդիկ կան ապրում են դեպրեսիայի մեջ, հարց եմ տալիս, ի՞նչն է պատճառը։ Մտածել եք։ Մենք ամենատարբեր իրավիճակների մեջ ժամանակ առ ժամանակ, չէ՞, ինչ որ իրավիճակներ ունենք ընդունում ու ցավոք սրտի ոմանց մոտ ընդնում է օրերով այդ դեպրեսիայի մեջ։ Երբեմն ամիսներով, տարիներով մարդիկ ու դա գժվելու աստիճան բան է։ Դեպրեսիան հասկանում եք ինչա, չէ՞, ինչ որ վատ բան ա եղել ու դու այդ չես կարող դուրս գալ դրանից, ի՞նչն ա պատճառը։ Մտածել ես,
Արի անալիտիկ վերլուծություն անենք, հա։ Դրամասին է։ Դրամասին է մտածում։ Գիշերուցել է դրամասին է մտածում։ Վայ ոնց կլինի, վայ ինչ կլինի, վայ բրծա, վայ օրը սև եղավ, այ տունս քանդվեց, վայ չգիտեմ ինչ, վայ սենց, վայ նենց։ Ու դու ապրում ես դեպրեսիայի մեջ։ Երանելի է մարդը, որ գիշերուցել է ոչ թե մտածում է իր կյանքում կատարված բաների մասին, այլ տիրոջ խոսքի մասին։ Հիմա կասես ինչ է, ես իմ կյանքի իրավիճակները բաց թողեմ։ Չէ, բայց դու կարաս քո կյանքի իրավիճակների համար մտածես տիրոջ խոսքի տեսանկյունից։ Ինձ հետ ես թե չէ։ Կողոսացների առաջի գլուխ, ներեցու երրորդ գլուխ, կողոսացների թուղթ երրորդ գլուխ։ Արդ եթե Քրիստոսի այդ հարություն առաք, հարություն առանք թե չէ սիրելիներ։ Ամեն։ Ովքեր են հարություն առել Հիսուսի հետ։ Ամեն։ Եփեսացիների թուղթը ասում է, երբ մենք մեռած էինք մեր հանցանքների մեջ, Աստված Քրիստոսի հետ մեզ կենթանացրեց եւ նրա հետ նստեցրեց երկնավորների մեջ հոր աճկողը։ Հիսուսի մեջ։ Ամեն։ Ասում է, եթե Աստվածաշնչում մի քանի տեղեր կան, երբ որ ասում են, եթե մարդիկ կան, եթե հասկանում են, եթե հարություն առաք, եթե հարություն չառաք, ասում են, ես հարություն չեմ առել, ով որ հարություն առ, չէ, եթե ես դեպքում չի նշանակում, եթե հարություն առաք, եթե նշանակում է, քանի որ հարություն առաք, տակ կապ, որ վասկրեստի սա Քրիստոն, ամեն, արդ եթե Քրիստոսի հետ հարություն առաք, Կողոսացիների երրորդ գլխի առաջի խոսքը, ուրեմն վերինները փնտրեք, Վերինները մտածեք, վերինների մասին մտածեք, որտեղ Քրիստոսը նստում է հոր աճկողում, որտեղ նաև ովքեր են նստած, որտեղ նաև ես եմ նստած, դու ինձ ես թե չէ, էլով է նստած, ալելույա, ամեն, ամեն, որտեղ նաև դու ես նստած, եթե Քրիստոսի հետ հարություն ես առել, դուրս արի այդ զիբիլանոցից, Վերինները մտածեք, խնդիր կա, վերինները մտածեք, վերինների տեսանկյունից նայի այդ խնդրին, ամեն, ընտանիական խնդիրա, վերինների տեղ, ֆինանսական խնդիրա, վերինների, տես ինչ ասում երկինքը, որպեսի ճանաչեք որն է Աստծո կամքը, շատ քրիստոնյան ասում, լավ, մենք ոնց իմանանք Աստծո կամքն է, օրինակ քրիստոնյան կան ասում են, Տեր, եթե քո կամքն է, ինձ բժշկի, կամ եթե քո կամքն է, ես ինչ բան էին կյանքում լինի, այն ինչ բան ասենց որ, լսի, եթե քո կամք, աղոտքը պոլի չուջես չի սիրելիներ, ես աղոտքը երբեք չի աշխատել, հասկանում ենք զարչ ենք գցում է, դենանք բռնեցինք թե չէ, մեր աղոտքը բռնես թե չէ, աղոտքը վերստին ծնված Աստծո որդու իրավական լիազորություն ունեցող անձնավորության, իրավաբանական հիմք ունեցող խոսքն է հոգևոր իրականության մեջ, որը ուժ ունի, երբ որ պրեզիդենտը հրաման է արձակում, երբ որ որոշումը ստորագրվում և կնքվում, ընդեղ չեն քննարկում, անեն թե չանեն, Ամեն, Աստված ինձ ու քեզ դրեց այս երկրի վրա, որ մենք լինենք իրա փառքի լիազոր ներկայացուցիչները եւ գերբնական զորության դրսևորումը։ Եփեսացիների երրորդ գլխում ասում է, որպեսզի հիմա եկեղեցու ձեռքով իշխանություններին ու պետություններին հայտնի լինի Աստծո բազմատեսակ իմաստությունը։ Մենք Եկեղեցին երկրի վրա Տիմոթեոս թողնում ասում է ճշմարտության սյունը եւ հաստատությունն է։ Խիենք մեր երկրի վրա, որ զիբիլանոցից բան մանգանք ուտենք։ Չէ, մենք էստեղ ենք, որպեսի, որպես ճշմարտության սյուն եւ հաստատություն, հաստատենք ճշմարտությունը, ի՞նչ ճշմարտություն։ Այս երկրի համար եղած ճշմարտությունը, իմ ընտանիքի համար եղած ճշմարտությունը։ Ամեն։
մեր երկրի ապագային վերաբերվող ճշմարտությունը։ Ինձ ասում են, բա Թուրքիան եկել է Նախիջևանում զորավարժություն անում, ես մեկը ասում են, բա ինչ անելու, ոնց անում, լուրերը սենց են ասում, ես մեկը նենց ասում, բա ոնց եք, ավա, բա, սասկան ես, ու ես, բա, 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 եսի, գիտես, վախա, խուճապա, տագնապա, ես չեմ ասում, ոնց անում է, ես ասում եմ, ոնց պիտի լինի, ես քեզի չգիտեմ ես դրել Աստծո որդու եկեղեցին էստեղա որ երկնքում եղող իշխանություն պատերազմները ով են անում որտեղից է գալիս իշխանություններն ու պետությունները իհարկե ես երկրի իշխանություններն ու պետությունները բայց դրանց հետևում իշխանություններ եւ պետություններ կա երբ որ Դանիելը աղոթում էր Եվ Աստված ուղարկեց պատասխանը, Պարսից թագավորության իշխանը, իշխանությունը դուրս եկավ, կանգնեցրեց այդ պատասխանը։ Չէ՞։ Դանիելը դե Պերստին ծնված չէր, ինքը իրավունք չուներ արգելել այդ իշխանը եւ գաղափար էլ չուներ, որովհետեւ Աստված իրան չէր լայնել, որովհետեւ ահ հայտներ ինչ անել, մի բան որ մեկը չի կարա հայտնի ինչ անի, ոնց որ Դանիշան նույննա ոնց որ երկու տարեկան երեխային դու ասես մեքենան ոնց է աշխատում, ոնց պիտի քշես, ինչով, ինչքան էլ բացատրես, եթե նույնիսկ հասկանա, ինքը չի կարա դա անի։ Ամեն։ Ամեն։ Դանիելը ի զորու չէր, ի վիճակի չէր, Դանիելը ու Պալնամոչի միջև լիազորված չէր դա անել։ Բայց հիմա մենք ասում ենք իշխանություններին ու պետություններին եկեղեցու ձեռքով հայտնի։ Ասում ենք, ես ձեզ իշխանություն եմ տալիս, օծերի, կարիչների եւ ճշնամու ողջ զորության վրա ինչ անելու։ Կողքրտելու։ Եվ ձեզ ոչինչ չի վնասի։ Ասում եմ, ես իմ եկեղեցին կկառուցեմ այդ վերնի վրա, ճշմարտության ճանաչողության վրա եւ դժողքի դռները, դարպասները չեն հաղթահարի։ Մի պրիադալի ցերկը չեն հաղթարի եկեղեցին։ Հաղթահարի ինչ անժանում, հակամարտությունը նշանակում։ Եվ արդյունքի մասին Տերը արդեն ասել է։ Չի կարա։ Խի, որովհետև եկեղեցի իշխանություն դժողքի ողջ զորության վրա։ Եկեղեցուն ա տրված ամբողջ իշխանությունը դժողքի ողջ զորության վրա։ Եկեղեցուն ա տրված կնիքը հրաման արձակելը։ Եվ երբ որ եկեղեցին հրաման ա արձակում որպես իշխանության վրա եղող, հասկանում եք, սերներ, ուզում եմ հասկանալ, որ իշխանությունը զորությունից առավելություն ունի։ Հիսուսը չասեց, ես ձեզ զորություն եմ տալիս Սատանայի ողջ իշխանության վրա, այդպեսի անհետեդություն գրված չէր լինի։ Գրված է, ես ձեզ իշխանություն եմ տալիս Սատանայի ողջ զորության վրա։ Իշխանությունը գործելու, դրսևորվելու լեգալ արտոնությունն է։ Ամեն ոստիկանը իշխանություն ունի։ Նրա համար երբ որ փայտը կանգնում է, ցենց անում, բոլորը գալիս կանգնում են։ Խի, որտեղ իշխանություն ունի։ Ոստիկանի փայտի մեջ կախարդական բան չկա, որ սենց անում վարորդները կանգնում են։ Գրադաշկի շորով քեզ։ Հասկանում ես։ Ոստիկանը իշխանություն ունի, դրա համար կանգնում է։ Այդ իշխանությունն է կանգնեցնում, ամեն։ Հիմա դու իշխանություն ունես Սատանայի ողջ զորության վրա, եւ Սատանան եթե ինչ որ զորություն ունի, բայց դու իշխանություն ունես այդ զորության վրա։ Այսինքն ի՞նչ անշան, կանգնեցնելու այդ զորությունը, արգելելու այդ զորությունը, վրընդելու այդ զորությունը։ Պետրոսն ասում է, Հակոբոսն ասում է, հակառակվեք Սատանային եւ նա կփախչի։ Դրա համար երբ որ նման բաներ ալնում, ես չեմ մտածում ինչ ալինել։ Ես ասում եմ ինչ պիտի։ Ասում եմ, պատերազմ ձերքերը հեռու քաշիր մեր երկրից։ Հիսուսի անունով։ Ամեն։ Ես արգելում եմ քեզ։ Մենք արգելում ենք Սիրելի չեք պատկերացնում, եթե Քրիստոսի եկեղեցին, դրա համար Ռոմեացիների թուղթն ասում է, սպասում է Աստծո որդիների հայտնության, եթե որդիական իրավունքներով եւ որդիական իշխանությամբ քրիստոնյաները սկսեն դրսեւորվել։ Այսինքն հավատքը կիրառել։ Հավատքը։ Մենք ինչի մասն ենք խոսում։ Հավատքի, չէ՞։ Մենք խոսում ենք ինչպես աշխատում հավատքը։ Ամեն։ Հիշու՞մ եք այն արյունահոսով կինը։ 12 տարի
Երբ որ կարդում եք այդ մասին 12 տարի գրված է ինքը արյունահոսում էր։ Պատկերացնու՞մ եք դա։ Ես պատկերացնում եմ իր վրա հալ չկա։ Իր մեջ արյուն չկա։ Իհարկե մենք գիտենք որ արյունը վերականգնում է, բայց այն ամ երբ որ հոսում է, երբ որ արյունը հոսում է, ինչքան էլ վերականգնվի, ինքը արյան պակաս կունենա։ Ամեն ես պատկերացնում եմ ինքը գունատ, նիհար նաև այնտեղ արձանագրված է, որ իր ամբողջ ունեցվածքը բժիշկներին էր տվել եւ չէին կարողացել իրան օգնել։ 12 տարի։ Լսեք, ես հեքիաթ չեմ պատմում, ես ուզում եմ մտածենք, մենք խոսում ենք հավատքի մասին, որովհետեւ արդյունքում հիշում եք Հիսուսը ինչ ասաց, երբ որ գնաց հանդերձի ծայրից բռնեց ու զորություն անցավ, Հիսուսն այս ով կպավ ինձ եւ այդ կինը խոստովանեց, որ ես էի ու պատմեց, ասեց աղջիկս, քո հավատքը քեզ բժշկեց։ Հիմա արի հասկանանք այս հավատքը ոնց աշխատեց։ Արի վերապրենք 12 տարի ինքը ամեն դուր թակել է բոլոր հնարավոր միջոցներ, որ 12 տարի սիրելիներ ինքը այդ տարապանքը ամեն օր քաշել է եւ ոչ մի տեղից պատասխան չունեցած կամ ամբողջը վատնել է արդեն եւ ինքը ուներ լրիվ արդարացի պատճառը որ դեպրեսիայի մեջ մեռներ։ Համաձայն եք։ Օրինակ, դե իմ բախտն էլ սենց է։ Սա իմ ճակատագիրն է։ Տենաս էս ինչ անեցքավորի մեջ ես եմ, ու նստեր ուսումնասիրել իր անեցքները։ Հասկանում եք, չէ՞ ինչ եմ ասում, այն ինչ որ մեզնից շատերն են հաճախանում։ Սա ինչի մասն եք ուսում, մտածելակերպի մասին։ Ինչ կարար ես կինը մտածել։ Չէ՞։ Դե չի ստացվում մեկա սենց ինքը ռազդրաժիտելնի կլներ, չէ՞, ու այդ ջղային ռազդրաժիտելնի պատճառով, այդ իր հյուծված լինելու պատճառով ինքը առնվազն շատ շուտ պետք է մեռած լիներ։ Բայց մի բան կար այդ կնոջ ներսում, մտածելակերպի մեջ, ինքը հույսը չէր գործել։ Ինքը հույսը չէր գործել, պրոստը բանալին չգիտեր։ Ինքը բոլոր միջոցները օգտագործել էր, բժիշկներին օգտագործել էր, բոլոր հնարավոր միջոցները օգտագործել էր, բայց ինքը հույսը չէր գործել։ Ու երբ որ իրան պատմել էին, որ մի հատ մարգարեա է եկել, Հիսուս է եկել, Օտյալ է եկել, Պամազնիկ, Հիսուս Քրիստոս, եւ ինքը հիվանդներին բժշկում է, ինքը ստեղ, տեսեք, ինքը կարար ասել է, «Էս էլ իմ բախտը չբերեց»։ Որովհետև արյունահոսող, ինքը հրեական էր արյունահոսող, ինքը անմաքուր էր, եւ Հիսուսը պատտվում էր տղամարդկանց շրջապատում, եւ ինքը չէր կարող մոտենալ նույնիսկ, ինքը իրավունք չուներ հայտնվել այդ շրջապատում, որովհետև եթե արյունահոսող կինը հրեական ավանդույթի համաձայն, օրենքի համաձայն հայտնվել հասարակության մեջ, իրան պիտի քարկոծեին, որ մեռներ։ Արյունահոսողը բանակից դուրս գա, ասում է։ Այդպես էր, ամեն, այդպես չէ՞։ Ինչ է գրված Աստվածաշնչ։ Ասում է, ինքը իր մտքի մեջ ասեց։ Որտեղ ասեց։ Իր մտքի մեջ։ Ես չգիտեմ ինչքան էր ասել դա։ Ես չգիտեմ ինչքան էր ինքը պատտել իր մտքի մեջ դա։ Եթե միայն կարողանամ մոտենամ ու նրա հանդերձի ծայրին բռնեմ։ Ինձ պետք չի, որ իրան խոսեմ, ինձ պետք չի, որ ինքը ինձ ինչ-որ մի բան ասի, ինձ պետք չի, որ ինքը ինձ ուշադրություն դարձնի։ Եթե ես կարողանամ գաղտուկ թաքուն, որ ոչ մեկը ինձ չտենա, բայց հասնեմ մենակ իր հանդերձի ծայրին բռնեմ, կբժշկվեմ։ Ամեն։ Սա է ասում Աստվածաշունչը։ Ինչ էր անում այդ կինը։ Ինչն էր անում։ Աշխատացնում էր իր երևակայությունը։ Ամեն։ Եկեք խոստովանենք, որ մեր երևակայությունը աշխատում է միշտ։ Մենք օրվա ընթացքում միլիոնավոր բաներ ենք մտածում, պատկերացնում, երևակայում, երազում։ Վատ բան է երազելը։ Չէ, բայց նայած ինչ ես երազում։ Ամեն։
Hayatın kesiyor lazım. Երազանքը զորավոր ուժ ունի, հզոր ուժ հանդիսա։ Տեսեք Հակոբոս առաքյալը ինչ ասում։ Որևէ մեկը, եթե փորձվում է, չմտածի, թե Աստծուց է փորձվում, Աստված է փորձում, հիշում եք, որովհետև Աստված երբեք ոչ մեկից չի փորձում և ինքն էլ որևէ մեկին չար բանով չի փորձում։ Սիրելիներ, ով ինչ կասի, ինչ իրավիճակում կհայտնվես, վերցրու սա խոսքը, Աստված երբեք որևէ մեկին չար բանով չի փորձում։ Հիվանդության մեջ երևի Աստված ինձ փորձում այն հա։ Աստված չար բանով չի փորձում։ Աղքատության երևի Աստված, Աստված դրա հետ կապ չունի։ Աստված չար բանով չի փորձում ոչ մեկին։ Աստված սիրում է քեզ, այնքան սիրեց, որ իրա որդուն տվեց։ Եվ Աստվածաշունչն ասում է, եթե իրա որդուն չխնայեց, տվեց քեզ, որքան ավելի նրա հետ բոլոր բաները չի շնորհի։ Սա է ճշմարտությունը։ Ասում է, եթե մեր թշնամի եղած ժամանակը հաշտվեցինք Աստծո հետ, իրա որդու մահով, որքան ավելի հաշտված ժամանակ կապրենք նրա կյանքով։ Ամեն, Աստված երբեք որևէ մեկին չար բանով չի փորձում։ Ջնջիր այդ մտածելակերպ, ուղղակի քո ֆայլերից ջնջիր դա, ընդհանրապես։ Ով որ ասում է քցի արխիվ, ումից լսում ես ուղարկի ու դանի տարա, ջնջիր, հեռացրու, մաքրի քո ֆայլերը։ Քո մտածելակերպը նորոգիր, նոր ուղի մտածելակերպով, ճշմարտության ճանաչմանը։ Ամեն։ Ու ինչ ասում հետո Հակոբոսը։ Ամեն մեկը փորձվում է իր ցանկությունից դրդված։ Ու տեսեք ինչ ասում։ Սա Հակոբոսը շատ զորավոր հոգևոր սկզբունքի մասին ասում։ Ցանկությունը հղանալով մեղքա ծնում, և մեղքը, որ գործվում է, մահը ծնում։ Երբ է մեղքը ծնում, ցանկությունը, երբ որ հղանում է, երբ որ մենք հղիանում ենք ցանկությունով, չէ՞, բնականաբար ստեղ խոսում է վճար ցանկությունով, վատ ցանկությունով, ամեն, որը մեղք է ծնում։ Այսինքն ինչ է նշանակում հղիան, հղիությունը մի ակնթարթում է տեղի ունենում, չէ՞, այդ պրոցեսը ոնց է, մենք գիտենք, հասկանում եք, մենք կարանք հղիանանք Աստծո խոսքով, Աստծո երազանքով, կարանք հղիանանք անօրենի խոսքով։ Ասում է, այդ մեղ ոչ մեկը, որ մեղքի մեջ անգնում, թող չասի, հայ, հանկարծակի ինգաստը, չէ, դու դրա մասին մտածում էիր, դու դրա մասին երազում էիր, դու ծրագրում էիր, դու որոշում էիր, դու տալիս առնում էիր, ասում էիր, չէ, բայց հետո, հետո քո մեջ հաղթեց այդ ցանկությունը, դու հղիացար դրանով։ Ու այդ մեղքը ծնվեց, դու գործեցիր այդ մեղքը։ Հասկանում ես, սա սկզբունք է, հոգևոր սկզբունք է։ Նույն ձևի հավատքը ինքնաբերաբար մեխանիկորեն չի աշխատի։ Ընկինը իր մտքում ասեց, ու ես չգիտեմ ինչքան ասեց, ինչքան շարունակաբար, որովհետև Հիսուսը այդ տարածաշրջանում էր, ու երբ որ ինքը հենց մի օր չմտածեց ու վեր կացավ, որովհետև ասում է, իր մտքի մեջ ասել էր, եթե միայն նրա հանդերձի ծայրին կպնեմ, ու ինքը ապրում էր այս մտքով, ինքը ծրայր, բայց ոնց գնամ կպնեմ, ոնց անեմ, որ ինձ չնկատեն, ոնց անեմ, մենակ թե իրան, ու իր մտքի մեջ դա էր պտտվում անընդհատ, եթե միայն նրա հանդերձի ծայրին կպնեմ, ու ինքը գտավ ելքը ճանապարհը, մի օր երբ որ հարմար տեղով անցնում էր, ու շատ մարդ կար, շատ բազմություն կար, Հայրոսի աղջկա մոտ գնալը պատրվակ ծառայեց, ասեց, զբաղված են խոսակցություններով, ես մի հատ ծառի տակ եմ, կամ չգիտեմ, տան տակից դուրս եկավ ու մոտեցավ, ու կանգնեցրեց Հիսուսին, ու վերցրեց իր զորությունը, իր բժշկությունը, հալելույա, խի, որովհետև ցանկությունը հղանալով, ճիշտ ցանկությունը հղանալով բժշկություն ածնում, ազատագրում ածնում, հավատքը լսելուց է լսել Աստծո խոսքից,
հավատքը հուսացած բաների հաստատությունն է, ամեն, ապացույցն է սպասվելիքի, այդ կինը ակնկալում է, այդ կինը սպասում է, այդ կինը ապրում է, Աբրահամը հույսով հավատաց, հույսից ավելի հավատաց, հավատաց, Տերը ասել է ես որդի պտուրենամ, Տերը ասել է, եթե Տերը ասել է, ուրեմն դա պիտի լինի, եթե Տերը ասել է, ես ասում է, չնայեց իրա մարմնի արդեն մեռած լինելուն, Աբրահամ մտածել է, ո՞նց պիտի ունենա, բայց ինքը չկանգնեց իրա մարմնի մեռած լինելուն, ինքը չկանգնեց դրա վրա, ինքը ասեց, Տերը ասել է, ես որդի պիտի ունենամ, ուրեմն պիտի ունենամ, եթե Տերն ասել է, ուրեմն ես կարամ ունենամ, նայա ասել, Աստված ասել, եւ նշանակություն չունի, իմ մարմինը ինչ վիճակում է գտնվում, նշանակություն չունի, ես ինչ տարիքի եմ եւ իմ ֆիզիոլոգիական վիճակը ինչպիսին է, հասկանում եք, ասում ես վերջ նադեժդի, հույսից ավելի հույսով հավատաց, ամեն, Ղոկաս 18-րդ գլխում մի կնոջ մասին էլ ախոսում, անիրավ դատավորի առակի մեջ, ասում մի կին կար, որ իրա խնդրի համար գալիս էր մի դատավորի մոտ, որ չեր ուզում իրա խնդրի պատասխանը տալ, եվ ես կինը ինչ արեց, ասես դե չի ուզում, չի ուզում, հա, թողեց գնաց, լավ բադի դարեց, այո, զահլան տարավ, ամեն, ու ես դատավորը ստիպված ասեց, Աստծուց չեմ վախենում, թե մարդկանցից չեմ ամաչում, բայց ես կնոջ ինձ զահլան տանելու պատճառով, որ ես զահլած չտանի, իրա խնդիրը լուծել, հարցերը լուծել, ինչ էր արել ես կինը, ես կինը գիշերը լուծել, բայց ես պիտի դավիվացնեմ, մերժել է, չէ, ես ինձ դրնով հանել են, ես պատուհանով կմտնեմ, պատուհանով հանել են, կտուրով կմտնեմ, ես կինը ման էր գալիս, ինչ որ միջ է, ես ծանոթիս ասել մի հատ թողաս, ես ինչ, դիտեք չէ, այդպիսի մարդիկ կա, պիավ կա, որ կպնում է, ու վսյո, չէ, հասկանում է, ինչ է, մտածելակեր, ինչ մտա, ու Հիսուսը ինչու եք ինչ ասեց վերջում, մարդու որդին երբ որ գա, երկրի վրա արդյոք հավատ կգտնի, ամեն, եվ այդ կնոջ առաջը Հիսուսը կոչեց հավատք, այսինքն ինչ է հավատք, հուսացած բաների հաստատությունը, չերևացած բաների ապացույցը, այն ինչ որ ակնկալում ես դրա իրականացումը, ամեն, դրա իրականացումը, հավատքը հուսացած բաների, սպասվող բաների իրականացումն է, հավատքը միջոց է գտնում, հավատքը ձև է գտնում, հավատքը չի արհամարում պրոբլեմը, ոմանք գիտեք ինչ անում, չէ ես հիվանդ չեմ, հասկանում եք, չէ ես հիվանդ չեմ, չէ, հավատքը չի արհամարում պրոբլեմը, հավատքը չի անտեսում պրոբլեմը, հավատքը նախաձեռնություն է վերցնում իրա ձեռքը, հենվում Աստծո խոսքի վրա եւ լուծում այդ պրոբլեմը, ամեն, սա հավատքը, բայց դրա համար քեզ խոսք ա պետք, ամեն, դրա համար քեզ խոսք ա պետք, եւ դրա համար խոսքի վրա հաստատություն ա պետք, ինչի մասին ես դու մտածում օրերով, գիշերը ցերեկ, այսա պատասխանն ա ինչ հավատք դու ունես կամ ունենաս, ինչ արդյունք ես ունենալու քո կյանքում, ինչ ես դու երազում եւ երևակայում, Սուրբ Հոգին ձեր վրա եկած ժամանակը զորություն կարում է, չէ, ասմա սաննայա, որ գրված է հովել մարգարեության մեջ, որ տղաներն ու աղջիքները կմարգարյանան, ծերերը երազներ կտեսնեն, երիտասարդները տեսիլքներ կտեսնեն, ինչի մասին է խոսում, ինչ ես դու տեսնում, երբ որ դու տանը ինչ-որ բանով զբաղված ես, ինչ ես դու տեսնում, ինչի վրա ես մտածում, ինչով է քո միտքը զբաղված, ասեմ քեզ, երբ որ ես նստած իմ աշխատանքն եմ անում, նոտա եմ գրում կամ ինչ ես հաճախ երեկոները նստում եմ եւ իմ աշխատանքն եմ անում, որտեղ այդ աշխատանքը դրյալ։ Երբ ինչ որ ես անում եմ, ես հաճախ մտածում եմ Աստծո խոսքի մասին, բոլորի խոսքի մասին։ Երբ որ ես մեքենա եմ քշում, երբեմն ինձ բան են ասում չեմ լսում, որտեղ ես մտածում եմ Աստծո խոսքի մասին, ինձ միշտ հետաքրքրում է։
3 տարի առաջ երբ որ ես ճանաչողություն եկա, ես չեմ դադարել մտածել Աստծո խոսքից։ Գիշեր ու ցերեկ ես միջև չէի հասկանում առաջի սաղմոսը, մտածում եմ ես ինչ ասում, ծայրահեղման ասում։ Չէ, գիշեր ու ցերեկ ես մտածում Աստծո խոսքին, քնելուց առաջ ես ինչ որ բանի մասին մտածում եմ Աստծո խոսքին։ Ես գիշերը հաճախ հավտանում եմ, երբ ինչ որ բան հայտնություն ստացած կամ շարունակում եմ մտածել ինչ որ բան, ինչ որ բան հասկացած, որովհետև ես քնել եմ այդ բանը մտածելով, հասկանում ես։ Ես մտածում եմ Աստծո խոսքի մասին, մտածում եմ այս բանի մասին։ Ես երբեմն մեքենան քշելուց մենակ եմ ընկնում, կանգնում եմ ու բացում եմ Սուրբ Գիրքը եւ տեսնում ինչա, որովհետեւ երբ որ մտածում եմ, ես չգիտեմ, այստեղ ինչ էր գրված, բացում եմ նայում եմ ինչա գրված։ Իմ նոտաները գրելուց երբ որ մտածում եմ, բացում եմ Աստվածաշունչի կողքսը, բացում եմ անունջն հետ շարունակում եմ նորից գրել, աշխատել, բայց մտածել Աստծո խոսքի մասին։ Խի, որովհետեւ ինձ զբաղեցնում է Աստծո խոսքը, որովհետև հավատքը լսելուց է լսելը Աստծո խոսքից, ամեն։ Հավատքը ծնվում է քո երևակայությունից, քո պատկերացումից, ինչով ես դու ապրում, ինչով ես դու շնչում։ Եթե Քրիստոսի հետ հարություն առաք, վերինները փնտրեք, վերինների մասին մտածեք, որ Քրիստոսը նստած է հոր աջ կողմը, որ նաև դուք եք նստած հոր աջ կողմը, ամեն։ Ո՞նց եք կարծում, հրաշքները ո՞նց են տեղի ունենում։ Հենց նա պատահական լինում է հրաշքները հավատքի արդյունքին։ Իսկ հավատքը մտածելակերպի արդյունք է։ Հեսու 8-րդ գլխում մի պատմություն կա գրված։ Ասում է կռվում էր։ Եվ երբ որ հալածեցին ճշնամուն, մութը ընկավ։ Ու Հեսուն զորավարն էր, զորապետն էր, գլխավոր հրամանատարն էր պատերազմի։ Եվ գրված է Հեսուն նստեց, մտածեց, տիրոջ հետ խոսեց։ Ասինքն մտածեց։ Ու երբ որ մտածեց, տիրոջ հետ խոսեց, վեր կացավ շատ անտրամաբանական, մարդու մտքից դուրս, մարդու խելքից դուրս հայտարարություն արեց։ Ես կարծում եմ այդ կանգնածները Աստծո գժվեց։ Ես մեր հրամանատարը խելքը թրցրել էր արդեն։ Վեր կացավ, ասեց. Արև, դու այեղոնի ձորի մեջ կանգնիր, լուսին, դու էլ ես ինչ, չգիտեմ որտեղ կանգնիր։ Ու երբ որ մարդիկ ասում, ես ինչ ասում, ու հետո արձանագրված է, ասում է, այդպիսի օր այլևս չէր եղել, երբ որ Տերը մարդու ձայնը լսեր։ Ես կարծում եմ, Աստված անակնկալի եկավ Հեսուի ասածից։ Որտեւ ի՞նչ ոչ պիտի լուծ։ Գիտեք, թույլ տվեք ստեղ շատ կարևոր բան ասեմ։ Շատ քրիստոնյաներ մտածում են, ինչ իրանց կյանքում կատարվում է Աստծո կամքն։ Ոչ, սիրելիներ, ինչ քո կյանքում կատարվում է, դա Աստծո կամքը չէ։ Աստծո կամքը քո համար բարին, հաճելին եւ կատարյալն է։ Եվ ինչ որ կատարվում է, դա Աստծո կամքը չի։ Շատ բաներ քո կյանքում կատարվում է, որովհետև Աստծո կամքը չի կատարվում։ Բայց Աստծո կամքը չի կարա քո կյանքում կատարվի, եթե դու չիմանաս եւ չկիրառես Աստծո կամքը քո կյանքում։ Դու ինձ ես թե չէ։ Հեսուն, երբ որ տեսավ ճշնամին հեռանում է, գործի կեսնարած է, այսօր այսքան պատերազմել ենք, արյուն ենք թափել, եւ հիմա վաղը, երբ որ այս ճշնամին գնա, հավաքվելու է, նորից այս նույն գործը պետք է անենք, Հեսուն ասես չէ, այդպես չի։ Ու որոշեց օրը կանգնեցնել, որ մութը չընկնի։ Որոշեց կանգնեցնել, ու ասաց, Աստված ասեց, արև պետք է կանգնես, չես կարա չկանգնես, որովհետև Հեսուն ասել է, որովհետև իմ որդին ասել է, հասկանում եք, Աստված իրականացրեց այն, ինչ որ Հեսուն ասել է, մի հատ փոշու հատիկ, մի հատ մրջուն կանգնեցրեց ողջ տիեզերքը, բայց որի մեջ Աստծո հոգին կա, որի մեջ Աստծո մտածելակերպը կա, որի մեջ ստեղծագործող մտածելակերպ կա։ Հասկանում ես,
ինչ ես դու երազում եւ երևակայի մի սահմանափակիր աստծուն եւ քո կյանքում ինչ որ կատարվում ա մի վերագրիր որ աստված ա դանի չէ շատ բաներ կա քո կյանքում կատարվել ա որովհետեւ դու քո կյանքում չես իրականացնում աստծո կամքը աստված քո համար լավագույն ունի աստված քո համար ավելի մեծ ունի աստված բոլոր բաները իհարկե մեր կյանքում բարիի գործակից ա դարձնում բայց աստծո կամքը չի որ մենք անընդհատ ծախողվենք աստված բարիի գործակից դարձնի անընդհատ ծախողվենք աստված բարիի գործակից դարձնի անընդհատ ծախողվենք աստված բարիի գործակ վերջապես աստված ուզում է որ մենք ճանաչենք իր կամքը եւ կերտենք մեր ապագան համապատասխան աստծո կամքի փոխենք մեր երկրի ճակատագիրը համապատասխան աստծո կամքի Պողոսը եկավ Եփեսոս եւ Եփեսոսի ճակատագիրը փոխվեց մեկընդմիշտ Եփեսոսը Արտեմիսին պաշտող քաղաք էր, Արտեմիս կուրքի պաշտող քաղաք էր։ Երբ որ Պողոս եկավ Եփեսոս, Եփեսոսում ծնվեց եկեղեցի, որը այդ քաղաքի 1/4 կամ 1/3 մասն էր կազմում։ Եվ այդ Արտեմիսի կուրք ծախող, արձանիկները ծախող վաճառականները բանկրոտի ենթարկվեցին, որովհետև ոչ մեկ այդ զիբիլը այլևս չէր արել։ Դա ուղղակի հուշանվեր էր արդեն, ոչ թե կուրք։ Ամեն եւ այդ մարդիկ փրկվեցին։ Եվ Եփեսոսում Փոքր Ասիայի ամենազորավոր եկեղեցներից մեկն էր։ Եփեսոսին ուղղված եկեղեցու թուղթը Պողոս Առաքյալի կարդացեք կհասկանա։ Ինչ ա գրում, ում ա գրում եւ ինչի համար ա նրանց այդ գրում։ Դե նրանք զորավոր եկեղեցի էին։ Ամեն դրա համար Աստված ուզում ա որ քո միջոցով քո ընտանիքը փոխվի։ Մենք հարմարվում ենք հաճախ։ Դե երևի Աստծո կամք չէ, դա Աստծո կամքը չի։ Դե երևի դե պատերազմ կդնի երևի կմի։ Ոչ, դա Աստծո կամքը չի։ Նայես որն է Աստծո կամքը։ Երբեք պատերազմը Աստծո կամքը չի եղել։ Մարդիկ ասում են, դե ճիշտ Աստծո կամքը չի եղել, բայց Աստված ա թույլ տվել, որովհետև եթե Աստված առանց Աստծո թույլատրության ոչ մի բան չի։ Ո՞վ ասեց։ Այդ հեքիաթները որտեղից եք հորինել։ Ինչ կա չկա գցեք Աստծո վրա։ Աստծո կամքը բարին է, հաճելին է, կատարյալն է։ Աստված լույս է եւ նրանում դառնալու շուկ եւ փոփոխություն չկա։ Եվ Աստված նույնն է երեկ, այսօր եւ հավիտյան։ Եվ եկեք մեր ծախողումները, մեր չարածները չվերագրենք Աստծուն։ Ամեն։ Աստծո կամքն էր, որ Պողոսը ես երբ որ կարդում եմ գործ կարգախելոց այլ բան եմ տեսնում։ Մարդիկ մտածում են, ինչ որ կատարվում է, դա Աստծո կամքն է, բայց նայեք, Պողոսն ասեց, ես պիտի Պենտեկոստեի օրը Երուսաղեմում ունենամ։ Այդ պահից սկսած գործ կարգախելոց կարծեմ 19-րդ գլխից ա, եթե չեմ սխալվում։ 20-րդ գլխում այդ պահից սկսած քանի տեղ գնաց, քանի եկեղեցի գրավ, քաղաքից քաղաք ամեն տեղ եկեղեցներ, նույնիսկ Ագաբոս մի հատ Մարկարե եկավ, Մարկարեաց ասաց, «Էսում գոտին ա, սրան բռնելու է, կապած տանեն Երուսաղեմ»։ Ու աշակերտն ասի՝ «Մի գնա»։ Պողոսն ասի՝ «Քեք սիրտս չեմ, ես պատրաստ եմ մեռնելու»։ «Հա պատրաստ ես մեռնելու, պետք է մեռնես»։ «Է ես էլ եմ, մենք էլ ենք, բոլորս էլ պատրաստ ենք մեռնել, բայց մեռնենք»։ Եկավ, չեմ հիշում դեռ, որ քաղաք 20-րդ գլխում, թե 21-րդ գլխում ասում են եւ աշակերտները, մի քանի աշակերտ, նոր աշակերտներ գտավ, նոր աշակերտներ գտավ, մի քանի աշակերտ գտավ, գրված ասում են եւ աշակերտները Սուրբ Հոգով ասում էին, աղաչում էին Պողոսին, որ Երուսաղեմ չելնի։ Ոնց էին ասում, Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին, բրիվ անծանոթ, օտար աշակերտների միջոցով մի գնա Երուսաղեմ, քեզ բռնելու են։ Արդյոք Աստծո կամքն էր, որ Պողոս Առաքյալը անպայման այդ Պենտեկոստեի Երուսաղեմում լինի Եվ իրան բռնեն։ Գիտեք, դեռ գնալուց հետո 7-րդ Ռոմեացիների 7-րդ գլուխը գրվեց, ինչ քեր մարդեմ ես, այն որ օրենքի տակ եղավ եւ այլն, ինչ որ։ Հասկանում եք, արդյոք Աստծո կամ։ Հիմա կասեք, իհարկե Ռոմեացիների Պողոս Առաքյալի թղթերի մեծ մասը գրվեց բանտից, երբ որ ինքը բանտում էր։ Մեծ մասը բանտից ա գրվել։ Հիմա մենք կարանք սարքենք, ասենք դե Աստված Պողոսին տարավ բանտ, որպեսի Պողոսը նստի այդ նամակները։ Պողոսը կարող է առանց բանտի էլ դրել այդ նամակները։ Հասկանում եք։
Աստված մեր կյանքում ամեն բաները բարիի գործակից է դարձնում, բայց դա չի նշանակում, ինչ որ մեր կյանքում կատարվում է, դա Աստծո կամքն է։ Աստված ուզում է, որ մենք ոչ թե այս աշխարհի հոգին առանք, այլ այն հոգին, որ Աստծուց է մեզ տրված, որպեսզի ճանաչենք այն բաները, որոնք Աստծուց մեզ տրվեցին, որպեսզի իրականացնենք Աստծո կամքը եւ Աստծո ծրագիրը։ Ամեն։ Աստված ուզում է, որ մենք ճանաչենք իր կամքը եւ կերտենք իր մտադրությունները, իր կամքը իրականացնենք այս երկյուղին։ Ասես դուք այսպես աղոտ կարեք, հայր մեր, որ երկնքում ես, քո թագավորությունը գա, քո կամքը լինի, քո անունը սուրբ լինի, ինչպես երկնքում, այնպես էս երկրի վրա։ Սա ուղիղ ուղերձ է, իրականացրեք հոր կամքը երկրի վրա։ Ամեն։ Այո, մենք ոչ ենք ասում պատերազմին Հիսուսի անունով։ Ամեն։ Եվ արգելում ենք այդ պատերազմը Հիսուսի անունով։ Ես չգիտեմ Աստված քաղաքական ինչ բաներ կօգտագործի դա կարգավորելու համար, բայց երբ որ եկեղեցին ասում է, կան լծակներ հոգևոր իրականության մեջ, որոնք շարժվում են, որպեսզի դա իրականանա։ Ինձ մեխանիզմները այդքան էլ հետաքրքիր չի, թե ինչ քաղաքական գործ չի, ոնց, ինչ դեպքում, ինչ իրավիճակներ կարող է փոխվեն, որպեսզի դա այսպես չլինի, այնպես լինի, բայց եկեղեցու ասածով պիտի լինի։ Քո ասածով պիտի լինի, եթե դու գիտես Աստծո կամքն, ամեն, քո խոսքով։ Դրա համար շատ կարևոր է, ինչ ես դու մտածում, նայեցեք ինչ եք լսում, ամեն, ինչ ենք մենք մտածում, ինչ ենք երևակայում, ինչ ենք պատկերացնում, ինչով ենք ապրում, հավատքը լսելուս է, լսելը Աստծո խոսքից է, ամեն, դրա համար եկեք լինենք Աստծո որդիներ, երկրի վրա իրականացնելու Աստծո կամքը։ Եկե կիրառենք հավատքը, արդարը հավատքով ապրում, իսկ հավատքը Աստծո կամքը ճանաչելության, ամեն, քո բերանուն ստեղծագործող զորություն կա, քո խոսքի պես կլինի, մահը եւ կյանքը լեզվի ձեռքին, ամեն, եւ 115 Սաղմոսում գրված է, երկինքների երկինքը տիրոջն է, բայց երկիրը Աստված իր որդիներին տվեց, ինչի համար, որպեսի երկրի վրա իրականանա քո կամքը, այսինքն Աստծո կամքը, քո խոսքի պես Աստծո կամքը, ամեն։ Երկրորդ Սաղմոսի մեջ ասում է, խնդրեք ինձնից, եւ ես հեթանոսները ձեր ժառանգություն կտամ, եւ երկրի ծայրերը քեզ ստացվածք։ Ինչի համար կտա? Աստծո փառքի համար, Աստծո արդարության համար, Աստծո արքայության համար, ամեն։ Դրա համար եթե Քրիստոսի հետ հարություն ենք առել, ուրեմն վերինները փնտրենք, վերինների մասին մտածենք, որտեղ Հիսուսը նստած է հոր աչքով։ Ամեն, եկեք դադարենք երևակայել, երազել, մտածել բացական բաների մասին, այս աշխարհի մասին, եթե Եփեսացիների թղթում ասում է, որպեսի այլևս չվարվենք, ինչպես հեթանոսները, որոնք ասում է, որ մի ժամանակ մենք էլ հեթանոսնելով մեր մարմնի և մտքի ուզածն էինք անում, ամեն ինչ էինք անում, մեր մարմնի և մտքի ուզածը, բայց հիմա մենք, որ Քրիստոսի հետ հարություն առանք եւ Հիսուս հետ նստած ենք հոր աչքում, վերինները փնտրենք, վերինները մտածենք եւ վերինների ուզածը մտածենք եւ անենք, ամեն, հալելույա, հարկ Հիսուսին, արդարը հավատքով ապրում, իսկ հավատքը Աստծո խոսքը լսելուց է, երանելի է այն մարդը, որ գիշեր ու ցերեկ Աստծո խոսքի մասին է մտածում, դրա համար դիր Աստծո խոսքը քո սրտի մեջ, հնարավորություն պայմաններ ստեղծի, որ քո ուղեղում Աստծո խոսքը պատտվի անընդհատ, ամեն, եւ կտեսնես Աստծո փառքը։ Եկեք ամենք Աստծո առաջ։ Հալելույա։ Սիրելիներ, մենք ապրում ենք վերջի օրերում։ Մենք էստեղ ենք, որ պատրաստենք Տիրոջ ճանապարհը։ Մենք Աստծո որդիներ ենք, մենք Աստծո եկեղեցին ենք, որպեսզի անենք այն գործերը, որ Հիսուսը արեց եւ ավելի մեծ գործեր անենք։ Եվ դրա համար բոլոր նախադրյալները ստեղծված են, բոլոր պայմանները Հիսուսը մեզ տվել է։ Մենք ունենք Քրիստոսի միտքը, մենք ունենք Աստծո հոգին մեր ներսում, ամեն, մենք ունենք ամենամեծ ու պատվական խոստումները, մեր միջին ավելի զորավոր է, քան այս աշխարհի միջինը, եւ մեզ պետք է ուղղակի քննել Աստծո կամքը, ճանաչել Աստծո կամքը եւ հավատքով կիրառել այն, ինչ որ Աստված ուզում է երկրի վրա անել։ Աստված այս երկրի վրա չի կարողանել որևէ բան առանց իր եկեղեցու, եւ ամեն ինչ որ Աստված ուզում է անել, նա անում է քո միջոցով, իմ միջոցով։ Եկեք լինենք Աստծո փառքի լիազոր ներկայացուցիչները եւ նրա գերբնական զորության դրսևորումը,
իրա գալուստից առաջ իրա ճանապարհը պատրաստելու։ Ամեն։ Հալելույա։